Հաղթանակած Հայաստանում մարդիկ լավ են ապրել։ Հաղթանակած Հայաստանում մարդիկ ազատ են եղել։ Հաղթանակած Հայաստանում մարդիկ ազատ կամքի արտահայտման հնարավորություն են ունեցել։ Հաղթանակ են, որ ասում են ազատագրված տարածքներ, ազատագրված տարածքներ, այդ ամբողջ տարածքները չի եղել 4-5 գեներալի վերահսկողության ներքո, որտեղ իրանք ընդամենը էդ ինչ են անել, ցորեն են ցարել, չգիտեմ ինչ են արել։ Թալանել են։ Եվ մենք որպես պետություն և ժողովուրդ դրա պատասխանն ենք տվել։ Այսօր մենք ինչ ասում ենք, ասում են՝ բա Արցախը, բա Ղարաբաղը, բա Արցախը, բա 25 տարի էլի ասել են, մենք ներքին հարց ենք բարձրացրել, ասել են՝ բա Ղարաբաղը։ Սոցիալական հարց ենք բարձրացրել, ասել են՝ բա մեզ խաբել են, թե Ղարաբաղի համար ենք մենք վատ ապրում։ Իրականում դա սուտ ա եղել, որովհետև բանակ չեն ստեղծել, որովհետև իրանք իմացել են, իրանք իմացել են, բա էլի եմ ասում, եթե այդ հողերը իրանք պիտի պահեին, ինչ էին ցորեն ցանում, թող տներ կառուցեին, դղյակներ սարքեին։ Իրանք իմացել են, և իրանք իմացել են, որ սրա ճակատագիրը, սրա հետևանքը ծանր ա լինելու։ Եվ մենք, այո, առերեսվել ենք այդ հետևանքի հետ, և մենք ճանաչել ենք այդ հետևանքը, և մենք կանգնել ենք, ասել ենք՝ ժողովուրդ, մենք սխալ ճանապարհով ենք գնում, պետք է փոխենք մեր ճանապարհը։ Եվ այդ փոխած ճանապարհով մենք եկել ենք, հասել ենք խաղաղության այս կետին։ Ընդ որում ես պատասխանատու եմ ասում, Հայաստանի ոչ Ղարաբաղի համար այնքան բան չի արել, ինչքան մենք ենք արել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։